Ralph Terdin-ը ախտորոշվել է առաջին տիպի շաքարախտով 30 տարի առաջ։ Նա կրում է ինսուլինի պոմպ և ստուգում արյունը օրը 5 անգամ։ Ռալֆը որոշում կայացրեց մազ կազմել 1980-ականներին սկսված մի հետազոտության, ախտորոշումից անմիջապես հետո։ Հետազոտության մասնակիցների մի մասը պարտավորվում էր խիստ վերահսկման տակ պահել արյան շաքարի մակարդակը։ Մյուս խումբը ավելի ազատ կերពով էր վերահսկվում։ Տարիներ անց երկու խմբերի հիվանդների տվյալների ուսումնասիրության միջոցով բժիշկները փորձում են ապացուցել, թե որքան կարևոր է խիստ վերահսկումը, և թե արդյոք վերահսկման միջոցով հնարավոր է կանխել տեսողության վատթարացման կամ այլ հիվանդությունների զարգացման քնթիրը շաքարախտով հիվանդների մոտ Հետազոտության համահերգինակ Դեվիդ Նեյթոնի հավաստմամբ շաքարախտի հետ կապված բոլոր բարտությունների հավանականությունը խիստ ցուգման միջոցով կրճատվում է 60-ից 70% -ով։ Դեռ ավելին, ուսումնասիրությունները ցույց են, որ շաքարախտով ախտորոշված անմիջապես հետո հետևողական վերահասկողություն սահմանելու դեպքում հիվանդների մահացության հավանականությունը նվազում է 33% -ով։ Հետազոտողները այժմ փորձում են գտնել շաքարախտի առաջացման գենետիկ պատճառները ինչպես նաև փորձում են մշակել բջիջներ, որոնք կկարողանան ինսուլին արտադրել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։